Ողջունում եմ ձեզ սիրելիները, եւ այսօր ուզում եմ կարդամ Հովհանես Ավետարան 14-րդ գլուխ 6-րդ խոսքը. Հիսուսը նրան ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ով չի գալիս Հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Սիրելիներս, այսօր շատ շատերը փնտրում են կյանք, փնտրում են ճանապարհ, փնտրում են ճշմարտությունը, բայց Հիսուսը ինքը միակ ճանապարհն է, միակ ճշմարտությունն է եւ միակ կյանքն է։ Ուրիշ ճանապարհներ չկան, ուրիշ կյանքեր չկան, որ ասենք դե Հիսուսը դրանցից մեկն է կամ Հիսուսը դրանցից ամենալավն է։ Ոչ սիրելիներս, կյանքը միայն Հիսուսով է եւ ճանապարհը միայն Հիսուսով է եւ ճշմարտությունը միայն Հիսուսն է։ Եվ գիտեք, շատերը ասում են, որ մենք նույն Աստծոն ենք պաշտում, բայց եթե նրանք ինչ որ ուրիշ մեկով են գալիս այդ Աստծոն ամենակարող Արարիչ Աստծոն, նրանք չեն գալիս ճիշտ Աստծոն, որը մեր երկնային հայրն է։ Միայն Հիսուսի միջոցով, Հիսուսն ասեց, միայն իմ միջոցով կարելի է գալ Հոր մոտ։ Եվ դրա համար Հիսուսին հավատանք սիրելիներս, եւ միայն Հիսուսին, եւ նա է միակ կյանքը։ Շատ անգամներ անցել եմ Կազմբեկսարով դեպի Վրաստան եւ Հայաստան, եւ այնտեղ ընդամենը մեկ ճանապարհ կա։ Ուրիշ նախընտրություններ չկան, ուրիշ ճանապարհներ չկան, որ ասենք այս մեկը ամենալավն է, դրա համար բոլորը սրանով են գնում։ Միակ ճանապարհ կա այնտեղ դեպի Վրաստան։ Այդպես էլ Հիսուսը մեր կյանքի համար, մարդկային կյանքի համար ինքը միակ ճանապարհն է, ինքը միակ կյանքն է եւ միակ ճշմարտությունն է։ Այնպես որ հավատանք Հիսուսին, բռնվենք Հիսուսից, սիրելիներս, մեր կյանքը հանձնենք Հիսուսին եւ նրա կյանքը թող լինի մեր մեջ, որովհետեւ նա է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Թող Աստված օրհնի ձեզ, սիրելիներս։ Ամեն։